Ողջույն բոլորին, մեր դասընթացը շարունակվում է։ Եկեք այս դասին սովորենք զանգվածները կամ, ինչպես ընդունված է ասել, array-ները։ Լավ, եկեք դիցուկ վերցնենք այս թվերը, տեսնում ենք, բավականին մեծ քանակով են, և ուզում ենք սրանք տպել, ինչպես անենք դա։ Պետք է սրանց համար առանձին console write line գրենք և տպենք, սակայն ավելի օպտիմալ է օգտագործել զանգվածները։ Զանգվածները հենց նրանց համար են, որպեսզի նրանց մեջ մեծ տվյալներ տեղադրենք, պահենք և այնուհետև օգտագործենք։ Եկեք գործնականում տեսնենք ինչպես է օգտագործվում դա։ Ստեղծում ենք array, գրվում է այսպես, int type-ը, այսինքն array-ի մեջ ինչ type-ի data է լինելու տվյալներ։ Բնականաբար int-ը, այստեղ մեզ հուշում է, որ պետք է այսպես անենք, այսինքն վերցնենք ինչ-որ փոփոխականի անուն գրենք, կարող ենք այստեղ գրել numbers։ Numbers, այնտեղ գրում ենք new, int և քանակը, կարող ենք չգրել այստեղ length-ներ նրա երկարությունը, և այստեղ սա դնենք, և այս թվերը վերցնենք ու տեղադրենք սրա մեջ։ Տեսնում ենք, մեզ մոտ ստեղծվեց արդեն array-ը զանգվածը։ Հիմա ինչպես պետք է տպենք զանգվածը։ Եկեք սա comment-ենք կամ եկեք իջացնեմ ներքև և ներսում գրենք numbers։ Եկեք ռանտանք, տեսնենք կտպի թե չէ։ Տեսնում ենք այսպիսի տեսք ստացա, այսինքն նա ասում է system int 32 և array-ի այս փակակցերը։ Բնականաբար հենց այդ էլ պետք է լիներ, որովհետև array-ի տպելուց պետք է օգտագործենք ցիկլ, որը անցել ենք նախորդ դասի ընթացքում։ Դրա համար գրում ենք for, սխմում ենք tab, scope counter-ն ենք դնում, և այստեղ գրում ենք numbers length, այսինքն սրա երկարությունը պետք է վերցնի։ Լավ, որպեսի ավելի հասկանալի լինի, եկեք սկզբում length-ը տպենք, որպեսի տեսնենք ինչ են գրում այստեղ։ Այստեղ վերցնենք length-ը և տպենք։ Մեզ մոտ 30 է տվել, եթե օրինակ այս մեկը ջնջեմ, պետք է որ 29-ը դառնա։ Տեսնում ենք 29-ը, լավ, այսինքն ստեղ ինչ է գրված, գրված է in հավասար է 0, այսինքն 0-երորդ տարը, եթե օրինակ այստեղ գրեմ այսպես, պետք է որ տպի 1, 1, և այստեղ սա 0-ն է, 1, 2, 3, 4, 4 ինդեքսի տակ գտնվում է 123, եթե այստեղ գրեմ 4, կտպի 123, 5-ը 657, եկեք սա էլ փորձենք ու վերջ։ Այդ լոգիկայով գրվում է հետևյալ կոդը, in հավասար է 0, այսինքն 0-երորդ տարից սկսում է, և in փոքր է numbers get length, վերջին տարը լինում է length minus 1-ը, որովհետև 0-ից ենք սկսել, իսկ length երկարությունը 1-ից է սկսում, դրա համար մինչև numbers get length և i++. Հիմա այստեղ comment ենք ավելացնում և սա հանում ենք comment-ից։ Եվ եկեք տպենք, տեսնում ենք մեր տվյալները ամբողջությամբ տպվեցին։ Եվ նույնը կարող ենք գրել string-ի համար, այսինքն տեքստի, այստեղ գրում ենք string, sign գրում, օրինակ գրենք str-ը, հավասարը, new, և այստեղ ինչ-որ տվյալներ, ինչ-որ անուններ եկեք գրենք, օրինակ գրենք նարեկ, հետո արմեն, հետո օրինակ
Վլադիմիր։ Եվ տպելուց բնականաբար նույն ձևի պետք է գրենք, սա եկեք comment ենք, այսը չխանգարի, ուղակի այսը պետք է փոխենք, նամարսի փոխարեն պետք է ստրենգը լինի, ատեսնում եք տպեց նույն ձևի աշխատեց, կա եվս մեկ լուպ, որը չենք անցած աստասին, կոչվում է for each, եկեք for each-ը նույնպես օգտագործենք, գրվենք for each, նա ստանում է միատ փոփոխական, որը վերցնում է array-ից, գրվում է այսպես, var item in numbers, կարողանք այստեղ օրինակ number գրել, ավելի ճիշտ կլինի, և այստեղ գրում ենք console write number, հավ իմա տեսնենք աշխատումը, թե չէ, նա տեսնում ենք այնպես աշխատումը, իմա եկեք տեսնենք ստրեն աշխատումը, սրա համար թե չէ, սրա համար նույնպես աշխատումը, for-ը տարբերվում է for-ից, գրելաձևով, տեսնում ենք այստեղ փոփոխական հայտարարում ենք, ինդեքսն ենք վերցնում, իսկ սա ուղղակի վերցնում է տարերը, number-ը ամեն մի տարն է, իսկ in այստեղ գրվում է ինդեքսը, և ինդեքսը վերցնելով, վերցնում ենք ամեն մի տարը, այսպես ասած, array-ի, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք հաջորդ դասին։